Հայաստանին օգնություն տրամադրելու մասին խոսք չի կարող լինել, հայտարարել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպանության մամուլի քարտուղար Հուսեյն Ալթնալան։ Դեսպանատանն աշխատակիցն ասել է, որ Թուրքիան մարդասիրական օգնություն է ցուցաբերել և Թուրքիայում ապրող շուրջ 70 հայաստանի քաղաքացիներ Վրաստանի տարածքով վերադարձել են Հայաստան։ Դրանից բացի այլ օգնության մասին խոսք չի կարող լինել, ասել է Ալթնալան, առաջին հերթին փորձելով հանգստացնել ադրբեջանցիներին։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանը պատրիարք Մաշալյանի ու Թուրքիայի նախագահ Էրդողանի հեռախոսազրույցից հետո հայտարարություններ տարածել, թե Թուրքիան պատրաստ է դեղորայք ուղարկել Հայաստան։ Դրանից հետո էլ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալինը հաստատել էր, թե Հայաստանն ու Իսրայելը օգնություն են խնդրել Թուրքիայից։ «Բոլորը տեսան, որ Թուրքիան սևորվա ընկեր է», ասել է Քալինը։ Հայաստանի արտգործնախարարությունը երկրորդ անգամ հերքել է Թուրքիայից տարածվող այս լուրը, հայտարարելով, որ Թուրքիա իշխանությունների հետ քննարկվել է միայն այդ երկրում գտնվող հայաստանի քաղաքացիների վերադարձի հարցը։ Հնարավոր է Էրդողանը Մաշալյանի հետ զրույցում ոտքի վրա նման արտահայտություն է արել, կամ էլ նպատակաուղված ուրճացնում է իր երկրում գտնվող հայաստանի քաղաքացիներին հայրենիք վերադարձի հարցում ցուցաբերած օգնությունը, փորձելով ապրիլի 24-ին ընդհանուր ցույց տալ, թե խիստ բարեկամաբար է տրամադրված հայ ժողովրդի հանդեպ։ Այդպիսի ոգով է գրված նաև Էրդողանի քրիստոնյա քաղաքացիների զատկի արդիվ շնորհավորական ուղերձը։ Թուրքիայի նախագահի խոսքով, անկախ կրոնական, դավանական ու էթնիկ պատկանելությունից, Թուրքիան շատ է կարևորում երկրի բոլոր քաղաքացիների կրոնի, մշակույթի ու ավանդույթների պահպանումը, իսկ Թուրքիայի քրիստոնյաներն ունեն դրա բոլոր հնարավորություններն, ըստ Էրդողանի։ Թուրքիայի նախագահն ասել է, ուզում եմ հիշեցնել, թե վերջին շրջանում ինչ են կարել քրիստոնյաների համար. Ավելի քան հազարամյա աղթամար եկեղեցին մեծ խնամքով վերանորոգել ենք, վերանորոգումից հետո Ստամբուլում բացվել է Սվետի Ստեֆան եկեղեցին, աստորիներին դե վերադարձել նրանց պատկանող գույքը։ Թուրքիայի նախագահը նաև ասել է, որ Դիարբեքիրում Քրդստանի աշխատավորական կուսակցության զինյալները, իր խոսքով ահաբեկիշները, վնասել են Քաղկեդոնի կասոլիների Մար Պեյթյուն և մերձավոր արևելքի ամենամեծ հայկական եկեղեցին Սուրբ Կիրակոսը, իսկ պետությունն այժմ դրանք վերանորոգում է։ Էրդողանը հույս ունի, որ Թուրքիայում քրիստոնյա ու մահմեդական բնակչության խաղաղ համագոյակցությունը աշխարհի համար օրինակ կլինի։ Թուրքահայությանը շնորհավորել է նաև Ստամբուլի քաղաքապետ ընդդիմադի ժողովրդի հանրապետական կուսակցության անդամ Էքրեմ Իմամոգլուն, որը վայելում է քաղաքականապես ակտիվ պոլսահայության մի մասի համակրանքը, նա թուրքատար հայերենով Թվիտերում գրել է. «Շնորհավոր Սուրբ Զատիկ»։ Անցյալ շաբաթ Թուրքիայի ներքաղաքական կյանքի ամենահետաքրքիր իրադարձություններից մեկն այն էր, որ անակնկալ հրաժարական տվեց երկրի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն։ Պատճառն էլ ավելի հետաքրքրական է. կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով ներքին գործերի նախարարությունը ապրիլի 13-օյան 31 նահանգներում արգելել էր փողոց դուրս գալ, բայց այդ մասին հայտարարել էր որոշման ուժի մեջ մտնելուց ընդամենը 2.5 ժամ առաջ։ Ուստի սպասելի էր երկում խառնաշփոթի առաջացումը, մարդիկ հապճեպ տնից դուրս են եկել ու գնացել խանութ։ Դրան հետևեց Սոյլուի հրաժարականի դիմումը, որում ասվում էր, վերջնական խոսքն Էրդողանինն է, իսկ Էրդողանը չընդունեց Սոյլուի հրաժարականը։ Այս կադրերում կարելի է տեսնել, թե ինչքան մարդ է փողոց դուրս եկել կառավարության խնդրահարույց որոշումից հետո։ Ընդդիմադի ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավար Քեմալ Քլեջդարոգլուն կարծում է, Սոյլուի հրաժարականի դիմումը նպատակ ուներ փրկել Էրդողանին։ Քլեջդարոգլուն միակ մարդը չէ, որ չի բացառում հրաժարականի դիմումն ու դրա մերժումը նախապես համաձայնեցված լինելը։ Սուլեյման Սոյլուն, որ Թուրքիայի գործող կառավարության ամենաաշխին կնող դեմքերից է, հայտնի է ընդդիմության նկատմամբ կոշտ քաղաքականությամբ։ Նրա քաղաքական կարիերան վերջին տարիներին սրընթաց վերել կապրեց։ Մեկ այլ կուսակցությունից Էրդողանի հրավերով հայտնվելով արդարություն ու զարգացում կուսակցության կազմում, նա նախդարձավ գամավոր ապաշուտով 2016-ի ռազմական հեղաշրջման տապալումից հետո ստանձնեց ներքին գործերի նախարարի պաշտոնը։ Սոյլուն հրաժարականում ասում է, թե միջև կյանքի վերջը հավատարիմ կլինի Էրդողանին, ինչը Էվրենսել թերթին հիշեցրել է 2008 թվականին ընդդիմադիր Սոյլուի Էրդողանի մասին խոսքը. «Էրդողանը ոնց չկարողացավ ձի վրա նստած մնալ, այդպես էլ չկարողացավ երկիր կառավարել»։ Թուրքիայում ապրիլի 16-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսի 74,093 դեպք, մահացել է 1,643 մարդ, այդ թվում և պոլսահայեր։ Ընդհանուր առմամբ Թուրքիայում 500,000-ից ավելի թեստ է արվել։ Մահերի ու վարակի գրանցման դեպքերը դեռ չեն նվազում, դա հաստատում է նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Այսօր 31 նահանգներում արգելվել է 48 ժամով փողոց դուրս գալ, իսկ ոստիկանական ու ժանդարմերիական ուժերը խիստ հսկողություն են սահմանել։ Ներքին գործերի նախարարությունից էլ հայտարարել են, որ 303 մարդ ձերբակալվել է կորոնավիրուսի վերաբերյալ անհիմն կամ սադրիչ հայտարարություն տարածելու համար։
Thank you.